Անգելոզից գամբուծախելի երթերթի նամուշևարիա դղես գամոնպենիլ նախատև շորիս, ախալ գզրտը շեմուկմետի ադամիանեբի թամիանց նամուշևեպս չոնդուսուկ է նացնով, տասոս արդ կավեշի գամոպեն են, ակց արմոտգենի նամուշե� Բայց մեն են իրխե կատրավոր, համտուս տղեստանիան պետ ներ դղեմ տարդեպը չեմ պերսոնալուր գամոպենա, մոմսաս դիտիխանիով է լոտեպոտի, գամոպենը ծախելց ուտեպի թեսեցի անգելոզի սախելին, դա շավորքույտը ավիրջե իմ գրան� Ալիան գախարեպուլի վարդատ ալիան դամտխբարի, միտրոմ տխետիս սինամդուլեշի, չխորուբ է դա մողատովով են, իսհետ շեմոգմետապիտ ադամիանեպի դա մոմոալետավովա, ռումելի սագեր մասպինձ էլի արիչոնի դա տարմոտգենելի Ես այդիս այնտերսը նախատեմ էր, ոգորիցակ այրացսած պիքրոս ադամիանով գամոտ խոզդամաս տիլոզյակ էտեպ սեզ դալիան նիշնոլովանի էլ, համուդենի մեն ախատիս, այդիս ես անիշնեմ Կամոպեն աստան երտատ արդ կավես տղես ախալ գազարդը դամցղաբի պոետի դանիելի էիս տումրադը լիտերատուրուլի սաղամու գամարդը, միստույս պիրվելի գամսուլա արիստեց արմատեպասելիս։ Միսի երի թե ուլմը դարդմը, թետր կաղալց մկերձ է գադա ուրբինը, խատ որմը թիտքոս պունջը բիտ կացրատ, գուգուլիս բուտես գադա ուպրինը։